Aprilie 18-ի մեկնարկողի Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի ապրիլյան նստաշրջանում հայ պատվիրակները բարձրաձայնելու են Ադրբեջանի հանցանքի մասին։ Եթե միջազգային հանրությունը հերթական անգամ որոշի իրեն չդնել հայտնի կենդանու տեղ, փաստերը ավելի քան բավարար են Ադրբեջանին ռազմական հանցագործ ճանաչելու։ Թալիշ գյուղում ադրբեջանական վայրագությունները վկայող նկարները չեն հրապարակվի ԵԽԽՎ նիստում, սակայն դրանք կներկայացվեն մարդու իրավունքների հանձնակատարին։ Սա տիպիկ ահաբեկչական պետության ձեռագիր է, մարդկային թափ տրամաբանության մեջ հնարավոր չէ պատկերացնել, որ հնարավոր է հոմոսապիենսը, որևէ հոմոսապիենս, անկախ իր ուրեմն խանգարվածության աստիճանից նման գազանությունների ընդունակ լինի։ Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում լարվածությունը քննարկելու առաջարկ է ներկայացրել նաև Ադրբեջանը։ Քննարկումների արդյունքում բանաձևի ընդունում չի նախատեսվում։ Ինձ այստեղ հետաքրքրում է միջազգային կառույցները, այն կառույցները, ովքեր իրավասու են Ադրբեջանին ճանաչել ռազմական հանցագործ, հերթական անգամ իրենց այլ շահերը վեր կդասեն ճշմարտությունից, թե ոչ։ Տիկին Զորաբյանը իր ելույթում բարձրացնելու է ԵԽԽՎ նախագահ Պեդրո Արգամունդի պաշտոնավարության նպատակահարմարության խնդիրը։ Երբ որ ինքը հայտարարություն է անում եւ Հայաստանին ճանաչում է ագրեսոր եւ ապա տեղեկատվություն է տարածում, է կատարում ընդհանրապես Ալիևի մամուլի խոսնակի պարտականությունը, տարածելով ապա տեղեկատվություն, թե Ադրբեջանը միակողմանի ուրեմն հրադադարի է անցել, ես իրավունք ունեմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի պատգամավորներին հարց ուղղել, իրենք Ալիևի մամուլի խոսնակին ընտրել են ԵԽԽՎ նախագահ, թե ոչ։ Իդեպ, հայկական պատվիրակությունը այս անգամ Ստրասբուրգ մեկնի առանց Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահան Բաբայանի, որը անձնական պատճառներով չի կարողանա մասնակցել։